է ստեղծել մի հատ function, որը աշխատում է հենց այնպես, ինչպես որ reduce ֆունկցիան, հա, այսինքն որպեսզի մենք լավ հասկանանք reduce-ը ինչպես է աշխատում, մենք պետք է կարողանանք իրան ինքնուրույն գրել։ Նպատակը դա է։ Okay, դե ու եմ ստեղծենք մի հատ function on the reduce, որը վերցնում է ուրեմն այն զանգվածը, որի վրայով մենք պատտվելու ենք, մի հատ ֆունկցիա, որին մենք կկանչենք ամեն պատտվելու ընթացքում, եւ ինչ որ նախնական արժեք, հա, ակյում կամ aggregate, aggregator-ի առաջին նախնական արժեքը։ Okay, հիմա ինչ ենք անում։ Դե ընդհանրապես այս array of make պետք է պատտվենք r.forEach function, ուրեմն սակավեցնի արժեք եւ իր index-ը, եւ մենք պետք է ուրեմն կանչենք function-ին աստանք aggregator-ի արժեքը val եւ i, եւ այն ինչ որ այս ֆունկցիան վերադարձնի, մենք պետք է վերագրենք aggregator-ին, այսինքն aggr հավասար է կամ վերագրվում է այն արդյունքը, որը այս ֆունկցիան վերադարձնում է, okay, եւ հետո մենք վերադարձնում ենք aggregator-ին։ Եկեք տեսնենք սա կաշխատի թե չէ, եկեք այս օրինակը միոպե մենք կներեք, այս օրինակը փորձենք, alert սա պետք չմաս, okay, տեսնենք սա կաշխատի, 24, այո, աշխատեց, շատ պարս։ Հիմա մի հատ փոքրիկ նուանս, ինչպես նշեցի, եթե aggregator-ը չունի արժեք, ինքը առաջին արժեքը զանգվածի դնում է որպես aggregator-ի արժեք եւ կանչում է ֆունկցիան հաջորդ արժեքով։ Դենց որ եկեք սենց անենք, ստուգենք, եթե առաջին արժեքով արժեքի վրա ենք եւ aggregator-ի ուրեմն արժեքը undefined է, ապա այդ ժամանակ եկեք դնենք aggregator-ի արժեքը որպես այս արժեքը եւ այդքան բան, else մնացած բոլոր դեպքերում նոր մենք կկանչենք ֆունկցիան, այսինքն կկանչենք ֆունկցիան այն ժամանակ, որ եթե aggregator-ը ինչ որ նախնական արժեք ունի, կամ եթե չունի, օքեյ է, բայց կարևորը որ առաջին ինդեքսի մեջ չենք, այդքան բան։ Հիմա նույնպես կաշխատի, ըհը 24, իսկ հիմա եթե ուրեմն նախնական արժեք չտամ, սա ինչ կտա, ուրեմն դե երբ կօգտագործենք այն վարիանտը, երբ նախնական արժեք պետք չի, դե օրինակ պատկերացրեք մենք ուզում ենք գտնենք ամենամեծը, հա, ասենք ստեղ անենք math.max, ուրեմն cum-ի կամ aggregator-ի, կարևոր չի, aggregator-ի եւ արժեքի, ահա այս i-ը իրականում էս պետք չի, հիմա եթե աշխատացնենք, ահա, խնդրեմ, ամենամեծ թիվը 10 է, իսկ եկեք, չգիտեմ, սա դարձրենք ավելի մեծ թիվ եւ եկեք ավելացնենք ինչ-որ լիքը ուրիշ խառը թվեր։ Հիմա եթե աշխատենք, ահա, խնդրեմ, այսինքն ինչ է ստացվում, որ մենք մեր reduce-ով մենք կարողանում ենք պատտվենք եւ ստանանք ամենամեծ արժեքը, բայց մեր aggregator-ը, քանի որ մենք նախնական aggregator-ի արժեք չենք տվել, ընդունում է առաջին արժեքը, այսինքն 5-ը։ Այսինքն ինչ է ստացվում, առաջին անգամ որ այս ֆունկցիան կանչվում է, aggregator-ի արժեքը 5 է, value-ի արժեքը արդեն 999 է։ Եվ իրենց ուրեմն ամենամեծ թիվն ենք վերադարձնում, եւ այդ ամենամեծ թիվը, որը իհարկե 999 է, գայս է մտնում այստեղ, value-ը ընդունում է հաջորդ թիվը, եւ այդպես մենք համապատելով իրար ստանում ենք ամենամեծը։ Եվ ահա մեր ուրեմն reduce ֆունկցիան, որը մենք գրեցինք ինքնուրույն։ Հիմա իհարկե մենք եթե ուրեմն գրված լիներ, որ նույնիսկ for each չեն կարող օգտագործենք, այս նույն գործողությունը կարող ենք ստեղծենք for loop-ով կամ while loop-ով, չէ՞։ Այսինքն index-ներով sense հատ-հատ պատտվենք զանգվածով։ Ուղղակի for each-ը ավելի հարմար է այդ տիպի գործողության համար։ Այդքան բան, հույսով եմ սա բարձր, շուտով կհանդիպենք, առաջ։